Ես մեկ անգամ ողջ հյուրընկալի հեռուստատեսի տողներ, մեր հյուրը արդեն այստեղ է, ես պատրաստվում եմ ներկայացնել նրան, եւ ձեզ առաջարկում եմ հարցեր ունենալու դեպքում զանգարել 34 92 86 հեռախոսահամարով, եթե կան հարցեր, դրանք կուղեք անպայման մեր հյուրին եւ նա անպայման կտա ձեզ պատասխաններ։ Մենք որոշել ենք այսօր անդրադառնալ մեր երկրում ապրող մեր բոլոր օրենքներից օգտվող եւ ընդհանրապես մեր այսպես համերկրացիների ազգային փոքրամասնություններից մեկին, եւ մեր հյուրն է Հայաստանի երիտասարդ եզդիների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Սայիդ Ավդալյանը։ Բարի լույս։ Բարի ձեզ։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Ձեզ շնորհակալություն, նախ կցանկանայի շնորհակալությունս հայտնել հաղորդման կազմակերպիչներին, այդ թվում նաև կենտրոն հեռուստաընկերության ողջ անձնակազմին նմանատիպ հնարավորություն անձեռնելու համար։ Եզդիները համարվելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, կարծես թե շատ քչեն են տեղյակ նրանց կենսակերպի, մշակույթի, պատմության վերաբերյալ, և այդ իսկ պատճառով նմանատիպ հաղորդումները մեզ հնարավորություն են ընձեռում ընդգրկել հասարակության լայն լսարան և ներկայացնել մեր այն ամենի մասին, ինչ վերաբերում է եզդիներին։ Շատ մեզ էլ է շատ հետաքրքիր իհարկե իմանալ մանրամասնություններ, ընդհանրապես իմանալ մեզ հետ Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացիները ինչպես են կարողանում իրենց կենսակերպը դասավորել, հա ինչ հոգսեր ունեն, ինչ խնդիրներ ունեն, եւ կարծում եմ, որ սա այն հնարավորությունն է, որ այդ խորհրդավորության քողը, հա, մենք երբեմն եւ երբ չգիտենք, թե պետ մեր կողքին է ապրում, բայց ինչով է ապրում, այսպես ասած, ինչ որ լեգենդներ են հյուսվում, ինչ որ դեթյուր կարծիքներ կան, կամ մի խոսքով ես օրինակ հիշում եմ, միշտ մեզ շատ հետաքրքիր էր, երբ մենք փոքր էինք, կողքի փողոցը, հիմնականում փողոցում եզդիներ էին ապրում, եւ երբ այնտեղ հարսանիք էր լինում, դա նշանակում էր մի ամբողջ ուրախություն էր մեզ երեխաներիս համար, բոլորը շտապում էինք այդ ավանդույթներին հետևելու, տեսնելու ինչպես այդ ամենը ընթանում, բայց կան Հայաստանի Հանրապետությունում ապրող քաղաքացիներ, հայ ազգի, որ երբեք նույնիսկ չեն էլ տեսել, նույնիսկ չգիտեն, առիթ չեն ունեցել շփվելու, բայց դուք ապրում եք հենց մեր կողքին։ Մի փոքր կցանկանայի, որպեսզի սկզբում պատմեիք, վերջերս ընդհանրապես շատ է լուսաբանվում, հա, մամլոասուլիս նաև եղավ, մի փոքր այսպես շատ համառոտ, շատ ամփոփ ուղակի ներկայացնեք, ինչպես է ապրում եզդիների համայնքը եւ ինչ հոգսեր ունի, ինչ մտահոգություններ ունի այսօր։ Շատ բարի, նախ փորձեմ երևի թե շատ հակիրճ ու հստակ ներկայացնել, թե ովքեր են եզդիները, որոշակի օրեն տեղեկատվություն հաղորդել նրանց պատմության, մշակույթի եւ այլնի մասին, եւ նոր կփորձենք անդրադառնալ ձեր իսկ հարցին։ Եզդիները դա համարվում են աշխարհի հնագույն ժողովուրդներից մեկը, նրանց կրոնը արևապաշտությունն է, եւ հենց այդ արևապաշտությունն է, որ ապացուցում է, որ նրանք հանդիսանում են հնագույն ժողովուրդ։ Արևապաշտությունը պետք չի նույնացնել հեթանոսության հետ։ Հեթանոսությունը ինքնին բազմաստվածությունն է, սակայն եզդիների մոտ ընդունված է մի աստվածությունը, մենք ընդունում ենք գլխավոր աստծուն, որին անվանում ենք Խադե։ Տվյալ դեպքում նաև օրինակ հեթանոսական կրոնով թույլատրվում է բազմակնությունը, որը նաև եզդիների մոտ է արգելվում, այսինքն արևապաշտությունը դա առանձին կրոն է, որը հետևաբար գալիս է դարերի խորքից։ Եվ մի կարգախոս կար, չէ՞, եթե չեմ սխալվում, եզդիական թերթի հենց առաջին տողում եմ միշտ կարդացել, զամանեման եզդիկի երեք ինչ-որ լեզուս եզդիերեն է, ազգս, ազգությունս։ Դա այդպես է ներկայացվում։ Եվ կրոնս, այ կրոնս Շարֆադին։ Կրոնը կոչվում է Շարֆադին, Շարֆադինը դա եզդիական պանթեոնում ընդունված մի սուրբ է, որին վստահված է եզդիական հավատքի անաղարտ պահելու այդ դերը, եւ այդ իսկ պատճառով, հա, բայց դա ընդհանրապես իմ չի, եզդիներին համարելու բազմաստվածության ինչ-որ կողմնակիցներ։ Իհարկե մեր եզդիական պանթեոնում կան բազմաթիվ սրբեր, որոնցից յուրաքանչյուրը իրականացնում է իրեն վստահված, իրեն բնորոշ գործառույթը։ Դե դա բազմաստվածության հետ չի շփոթել, որտեվ նույն մեր քրիստոնեական կրոնն էլ ունի բազմաթիվ սրբեր, եւ ամեն սրբի համար եկեղեցի է կառուցված, այնպես որ դե հիմնականում այդ կարծատիպերից մեկը, որ հիմնականում հայ հասարակության մեջ տարածված է, այն որ եզդիները բազմաստվածության հետևորդներ են, որը եւ այսօր մենք ցանկանում ենք այդ կարծրատիպերը, որոնք նախկինում են ձևավորվել, փորձենք դա այս ասուլիսների ընդհանրապես այլ միջոցառումների միջոցով վերացնել։
Ես դիական Պանթեոնում գոյություն ունի նաև Սուրբ Երրորդություն, որի մեջ մտնում են Պանթեոնի մեջ առկա ամենանշանակալից 3 սրբերը. Մելեքի Տաուսը, որը հանդես է գալիս Սիրամարգի կերպարանքով, որոշակիորեն ներկայացնեմ, թե ով է նա. Մելեքի Տաուսը դա համարվում է Աստծո աջ տեղապահը, գլխավոր հրեշտակապետը։ Նա նույնիսկ Պարսկաստանում եզդիներին ճանաչում է որպես Մելեքի Տաուսի ժողովուրդ, հենց այդպես են անվանում։ Ըստ ավանդազրույցների, Մելեքի Տաուսը դա, երբ Աստված ստեղծում է Ադամին ու Եվային, հրամայում է բոլոր հրեշտակներին ենթարկվել, խոնարհվել Ադամին, սակայն Մելեքի Տաուսը այնքան աստվածապաշտ էր, որ չի ենթարկվում Աստծո հրամանին, նշելով, որ ինքը չի կարող խոնարհվել կավից ու հողից պատրաստված մարդուն։ Այդ իսկ պատճառով նրան Աստված վտարում է դրախտից, սակայն որոշակի ժամանակ անց, ընդունելով, գիտակցելով նրա հավատարմությունը, նորից կանչում է դրախտ։ Մյուս կերպարը, մյուս սուրբը, որը Սուրբ Երրորդության մեջ ընդգրկվում է, դա համարվում է Եզդիների նախահայրը, Կարմիր Սուլթան Եզիդը։ Հենց նրա անունից էլ Եզիդ ստացել է ազգի անվանումը, այսինքն ամբողջ աշխարհում Եզդիներին ճանաչում են որպես Եզիդ ազգ, Եզիդին։ Երրորդ խոշոր կերպարը Սուրբ Երրորդության մեջ դա համարվում է Շիխատին, նա կրոնական քարոզիչ էր, ապրել է 11-րդ դարում, պատմական անձ է, համարվում է կրոնական սահմանադրության, եզդիական կրոնական սահմանադրության հիմնադիրը, այսինքն նախքան Շիխատին եզդիների մեջ կային ներքին պարակտումներ, այսինքն չէին գործում այն հիերարխիկ կառույցները, որոնք պետք է փոքրերը ենթարկվեին մեծերին, տոմապետերի միջև անընդհատ վշտություններ եւ այլն եւ այլն։ Շիխատին փորձեց այդ կրոնական սահմանադրության հիմնադրման միջոցով որոշակիորեն վերակազմակերպել եզդիական հոգևոր այդ դասային համակարգը, եւ նրա սպասավորներն ու ծառայողները նրանից հետո դարձան եզդիական հոգևոր կաստաների ներկայացուցիչներ, նրանից հետո առաջացան միրեր, միրը դա եզդիական հոգևոր կաստայում ամենաբարձրն է, եւ շեյխերը, որոնք նույնպես հոգևորականներ են։ Շատ հետաքրքիր է, եզդիները իրենց ավանդույթները պահպանում են մինչև այսօր, եւ ճիշտ է արդյոք, որ եզդիները չունեն ըստ իրենց ավանդույթների, իսկ կրոնական պատկերացումների հայացքների չունեն իրավունք խառնվելու, հա, այլ ազգերի հետ, թեկուս հենց հայի եւ եզդու ամուսնությունը արգելված է ձեր կրոնով։ Եզդիական կրոնում առկա է 3 սուրբ կանոն, որը յուրաքանչյուր եզդի պարտավոր է խստագույնս պապաներ։ Առաջին կանոնը դա հոգևոր հանդերձան կրող անձի վրա չպետք է երբեք ձեռք բարձրացնել, ոչ վիրավորել, նույնիսկ այդ կանոնը խախտելու դեպքում բավականին խստագույն պատիժներ են սահմանվում, ընդհուպ միջև եզդի ազգությունից նրան հեռացնելը։ Երկրորդ կանոնը դա ամուսնությունն է այլ ազգիների, այլ դավանանքի ներկայացուցիչների հետ, դա իհարկե զտարյունությունը ապահովելու համար է։ Ինչու այս օրենքը ընդունվեց, դա ընդունվել է մեր նախահոր Կարմիր Սուլթան Եզիդի կողմից, երբ եզդիները ապրելով մամեդական աշխարհում հին ժամանակներում շրջապատված էին հիմնականում իսլամական կրոնով առաջնորդող ժողովուրդների հետ, հետևաբար եթե եզդի տղամարդը ամուսնանում էր մամեդական կնոջ հետ, որոշակիորեն ուծացման վտանգի առջև էր կանգնում, եւ այդ խնդիրը լուծելու համար ընդունվեց այդ օրենքը, եւ դրանով արգելվում էին խառն ամուսնությունները։ Այդ օրենքին անպայման կանդրադառնանք, շատ հետաքրքիր է, եւ երրորդը կխնդրեի։ Երրորդ օրենքը դա հիմնականում վերաբերվում է եզդիների մեջ գոյություն ունեցող կաստայական համակարգի միջև գոյություն ունեցող ամուսնություններին։ Այսինքն կաստայական համակարգը, որ եզդիների մեջ գոյություն ունի, հետեւա 3 կաստան են. շեյխեր, փիրեր եւ մրիդներ։ Շեյխերը եւ փիրերը դրանք հոգեվորական կաստաններն են, իսկ մրիդները դրանք աշխարհիկ մարդիկ են։ Ես ինքս մրիդ եմ, աշխարհիկ ներկայացուցիչ եմ։ Կաստաների միջև չի կարելի, կաստաների միջև չի արգելվում ամուսնությունները, այսինքն շեյխը չի կարող ամուսնանալ փիրի կամ մրիդի հետ, շեյխը պետք է ամուսնանա շեյխի կաստայի ներկայացուցիչի հետ։ Այստեղ կա նաև եւս մեկ խնդիր, օրինակ շեյխերը բաժանվում են 7 շեյխական ընտանիքների, այս շեյխական ընտանիքները նույնպես իրավունք ունեն մեկը մյուսի հետ ամուսնանալու։ Հիմա այսպես է մի հարց, քանի մոտավորապես, քանի եզդի ապրում Հայաստանում։ 2011 թվականի մարդահամարի պաշտոնական տվյալներով Հայաստանում ապրում է 40 000-ից ավելի եզդիներ։
40.000 եզդիներ եւ փաստորեն չի կարելի խառնամուսնությունները չի թույլատրվում այլ ազգի ներկայացուցիչների հետ եւ նաեւ ներսում կաստաների միջև։ Այո։ Արդյոք այդ սահմանը, այդ շրջանակը շատ չի նեղանում եւ ստիպված չեն լինում բարեկամների միջև ամուսնություններ լինել։ Իհարկե, այդ սա վտանգ իրենից չի ներկայացնում արդյոք մարդաբանական տեսանկյունից։ Իհարկե, սա վտանգ է որոշակի օրեն համայնքի ազգաբնակչության զարգացման տեսանկյունից։ Դա որոշակի օրեն սահմանափակում է, հա, ազգը զարգացնելու, բարգավաճելու այդ խնդիրը։ Հետևաբար, սակայն այդ կրոնը, այդ գրքը, ինչպես նշեցի, ընդունվել է հենց հին ժամանակներում զտարյունություն ապահովելու համար, եւ այսօր կարծես թե չկա այնպիսի մի տպավորություն, թե եզդիները հանդես են գալիս ընդդեմ այդ ավանդույթի։ Նրանք հստորեն պահպանում են այդ ավանդույթը։ Ավանդույթները պահպանել, իհարկե, ճիշտ եք ասում, դա լավագույն տարբերակն է զտարյունությունը ապահովելու համար։ Մենք կարծես թե հարց ունեինք հեռուստադիտողից, ես պատրաստվում եմ այն ընթերցել, բայց կարծես թե ջնջվեց հարցը, քիչ հետո կլինի լավ։ Շարունակեք զանգարել 34928086 համարով, մենք շարունակենք մեր զրույցը։ Զրույցը Հայաստանի երիտասարդ եզդիների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Սայիդ Ավդալյանի հետ։ Սայիդ, վերջերս լուրեր էին շրջանառվում, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը օրենք է ընդունել տարիքային սահմանափակման ամուսնությունների։ Ինձ համար անկեղծ ասած հասկանալի չէր այդ օրենքի անհրաժեշտությունը կար թե ոչ, որովհետև այսօր տեղից ամուսնությունները արդեն մի փոքր տարիքը բարձրացել է ամուսնությունների, հա, եթե 20-30 տարի առաջ 17-18 տարեկանում ամուսնանալը դա նորմալ էր, այսօր ոչ ոք չի ամուսնանում այդ տարիքում։ Ինչ օրենք էր դա եւ ինչպես անդրադարձավ ձեզ վրա, եզդիների համայնքի վրա։ Կառավարության կողմից ընդունվեց օրինագիծ, որի ըստ որի կանանց համար սահմանվում էր ամուսնության 18 տարեկանը։ Այսինքն այստեղ փորձեցին ինչ որ սահմանել գենդերային հավասարություն տղամարդու եւ աղջկա միջեւ։ Տղամարդու համար իհարկե 18 էր, նախկինում գործող օրենքը դա 17 էր, 17 տարեկան էր աղջիկների համար։ Ինչ վերաբերում է եզդիներին, տեսեք, նշվում է, որ դա խախտում է եզդիական ավանդույթները։ Իհարկե ոչ, վաղ ամուսնությունները չի կարելի համարել ավանդույթ կամ ինչ որ մշակույթի մաս։ Դա ինչու չի կարելի։ Տեսեք, սա մի փոքր քննարկելի թեմա է, որովհետև մեզ բոլորիս հայտնի է, մենք մեր հայ գրականությունից կարող ենք վերցնել, ընդհանրապես գրականության բոլոր, կարող ենք հիշել մեր տատիկների, տատիկների եւ այլն, որ հայ մշակույթի ավանդույթի մեջ էր հենց մտնում վաղ ամուսնությունները, հա, նույնիսկ կար մի տարիք, որից հետո եթե կինը դեռ չէր ամուսնացել, արդեն լուրջ խնդիրներ կային եւ 13-14 տարեկանից։ Դա պայմանավորված է հիմնականում, եթե նախկինում դա եղել է, պայմանավորված էր պատերազմական իրավիճակով։ Ազգերը, պետությունները մշտապես պատերազմների մեջ էին։ Դեպի բանակին անորոշիչ էին մարդունակ զինվորներ եւ այդ պատճառով խրախուսվում էր վաղ ամուսնությունը, սակայն այսօր մենք ապրում ենք 21-րդ դարում եւ պատերազմական այդպիսի հարաբերությունը հենց այնպես չեն ծագում։ Նախ եւ առաջ այդ հարաբերությունները փորձում են կարգավորել քաղաքական, իրավական եւ այլ ճանապարներով, եւ միայն ծառայող դեպքում է, որ գործը հասնում է պատերազմի։ Հետեւաբար այդ վտանգը այսօր չկա, հա, վերացել է, ու վաղ ամուսնությունները, տեսեք, օրինագիծը ընդունվել է, սակայն կարծես թե հասարակության մեծամասնությունը չգիտի օրենքի հովանդակության մասին։ Պարզապես պետք է համացանցը բացել եւ կարդալ օրենքը։ Տեսեք, օրինագծի մեջ ընդունված կա երկու դրույթ, ըստ որի ճիշտ օրինագիծը ընդունում է 18 տարեկան աղջիկների ամուսնությունը, սակայն այդ դրույթների համաձայն թույլատրվում է 18-ից ցածր աղջիկների ու տղաների ամուսնությունը այն դեպքում, երբ օրինակ աղջկա մոտ կա վաղաժամ հղիություն։ Այսինքն, երբ աղջիկը կարող է լինել 14 կամ 15 տարեկան, բայց հղի է, հետևաբար օրենքը թույլ է տալիս, որպեսզի նա ամուսնանա։ Այս դեպքում ինձ համար անհասկանալի է, այս օրինագծի համար մենք երևի թե ծրագիր առանձին կազմակերպենք, ճիշտ ասած ես մանրամասնությունների մեջ խորամուխ չէի եղել եւ չգիտեի ինչ իմաստ ունի ընդհանրապես օրենքով սահմանափակել տարիքը ամուսնությունների։ Ինչ իմաստ, դուք օրինակ ձեր մեկնաբանությունը շատ հետաքրքիր է ինձ, հա, որպես եզդիական համայնքի ներկայացուցիչ, ես 16 տարեկան եմ, սիրահարվել եմ մինչև ականջներիս ծայրը եւ որոշել եմ ամուսնանալ։ Այսինքն օրենքը իմ ազատությունն է խախտում, ինչ իրավունք ունի օրենքը ինձ ստիպելու ամուսնանալ կամ չամուսնանալ, կամ ես նույն կերպ կարող եմ հանգիստ գնալ ամուսնանալ ներքին կարգով, հետո կզակսավորվեմ 18 տարեկանում, ինչ որ անիմաստ պարապությունից ելնելով օրենք է սա։
իմ սուբյեկտիվ կարծիքով առաջին հայացքից։ Դուք ինչպես եք դա Տեսեք, Հայաստանի Հանրապետությունը դա անդամակցում է մի շարք միջազգային պայմանագրերի, որոնց համաձայն պետք է սամավի այդ տարիքային ամուսնությունը։ Այսինքն տվյալ դեպքում այս օրինագծի ընդունումը դա պայմանավորված էր պարտավորությունների իրականացմամբ այդ միջազգային պայմանագրերով։ Իսկ ինչ վերաբերում է այդ օրինագծի ընդունմանը, դա տեղին է թե իմաստ ունի թե ոչ, տեսեք, օրինագիծը ընդունվեց այն բանից հետո, երբ հոգեբաններն ու բժիշկները ահազանգեցին, թե 18 տարեկանից ցածր աղջկա մոտ ինչ-որ հիվանդություններ կարող են առաջանալ, հոգեբանները նշեցին, որ կարող է ինչ-որ ընտանեկան անկայունություններ հանդես գալ, այսինքն աղջիկն ու տղան ամուսնանալով հանդիպում են ինչ-որ ճնշում, ոչ այնքան ճնշումների, այսինքն կարող են այնց ընտանեկան անկայունություններ ձևավորվել, սակայն տեսեք, ընտանեկան անկայունություններ ձևավորվում են նաև 25 տարեկանից բարձր ամուսնացողների ընտանիքներում, ամեն ինչ հարաբերական է ընտանիքում, սակայն հիմնականում սա փորձում են ինչ-որ օրենքը կարգավորել սահմանադրական ճանապարհով այս հարաբերությունները, սակայն եթե երիտասարդը ամուսնանում է, նա անկախ օրենքից է կամուսնանա, ու հետո չեմ կարծում ինչ-որ իմաստ կա, պարզապես միջազգային պարտավորությունների համաձայն։ Ավելի, այսա ուրիշ բան, սա ինչ-որ կերպ կարելի է հասկանալ ու հիմնավորել, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ երկրում այնքան խնդիրներ կան, որոնք օրենսդրական դաշտ տեղափոխելու և օրենքով կարգավորելու անհրաժեշտություն ունեն, որ այս հարցը բացարձակը չեր մտնում այդ ցանկի մեջ, այնպես որ պետք է հանգիստ թողնել, միևնույն է, մարդիկ անելու են այն, ինչ որ անելու են։ Իսկ Եզդիների համայնքում, որ տարիքն է ընդունված, բացի օրենսդրական կամ թեկուս կրոնական, այսպես ճնշումներ չասեմ, հա, ավանդույթներից ելնելով, այնուամենայնիվ, երբ դուք ձեր ընկերների շրջապատում նայում եք կամ հետևում եք, ընդհանուր առմամբ որ տարիքում են հիմնականում ամուսնանում երիտասարդները։ Վերջին շրջանում, բավականին Եզդի երիտասարդության շրջանում սկսվել է մեծ այնպիսի մի շարժում, որ պետք է գնալ դեպի կրթություն։ Նրանք փորձում են Եզդի երիտասարդները անկախ սեռից, այսինքն լինեն տղա թե աղջիկ, փորձում են այս կյանքում ինքնահաստատվել, կրթություն ստանալ և նոր հետո միայն մտածել ամուսնության մասին։ Այսօր ես ճանաչում եմ իմ շրջապատում բազմաթիվ Եզդի երիտասարդների, աղջիկների ու տղաների, որոնք սովորում են Հայաստանի տարբեր համալսարաններում և ստանում են տարբեր մասնագիտություններ, ու նրանք մինչև օրս էլ ամուսնացած չեն։ Կարծում եմ, կան ընտանիքներ, չեմ ժխտում, որ կան ընտանիքներ, երբ այնտեղ ամուսնությունը տեղի ունենում վաղաժամ, այսինքն 16-17 տարեկանում, սակայն չի կարելի ասել, որ Եզդիների մեծամասնությունը հետևում է այդ կարգ ու կանոնին, ոչ, այսօր Եզդի երիտասարդների շրջանում, ինչպես աշխարհի բոլոր երիտասարդության մոտ, նկատվում է խզում ավանդույթների հետ, այսինքն ինչ որ դարերից եկած է այդ ավանդույթը, այսօր երիտասարդությունը փորձում է դրանք համապատասխանեցնել ներկա ժամանակաշրջանին։ Եվ Եզդի երիտասարդության շրջանում կա այդ միտումը, որ պետք է ինքնահաստատվելուց, կրթություն ստանալուց, աշխատանք գտնելուց հետո նոր ձևավորել ամուսնական հարաբերություններ։ Շատ լավ, մենք շատ լուրջ մի թեմա էլ կա, որին պիտի անդրադառնանք, բայց այնուամենայնիվ մինչ այդ մի փոքր եւս հարց, այ սովորաբար երբ երիտասարդների հետ շփվում ես, շատ դժվար է զանազանել, հա, իրար կողք կողք ապրելով, ի վերջո հայերը եւ եզդիները այնքան էլ շատ չեն տարբերվում մարդաբանորեն իրարից, եւ ծագումնաբանորեն էլ, եթե մենք գանք, գրեթե կարելի ասել նույն արմատներից սկսվող ժողովուրդների մասին է խոսքը, հին ժողովուրդների, բայց կան մարդիկ ըստ ասեն խոսքերի, որ ես լսել եմ, զանազանում են ազգանուններով, ասում են, որ եզդիների ազգանունները, չէ՞, եզդիների ազգանունն էլ է Յանով ավարտվում, ինչպես հայերին է, առաջին արմատը 3 տառով է լինում սովորաբար։ Կա այդպիսի բան, թե ոչ։ Տեսեք, ինչու եզդիները, եզդիների ազգանունը Յանով է սկսվում, վերջանում, Յանով է ավարտվում։ Դա պայմանավորված է այն հանգամանքով, որ Խորհրդային Միության տարիներին, իհարկե սովետը լինելով աթեիստական պետություն, չէր կարող հանդուրժել պետության տարածքում այնպիսի կրոնական ժողովրդի, ինչպիսիք եզդիներն էին։ Հետևաբար Խորհրդային Միության ղեկավարության կողմից նպատակամաղված քաղաքականություն էր իրականացվում եզդիներին դավանափող անելու, տվյալ դեպքում քրդասնելու։ Սովետական Միության ողջ ընթացքում եզդի անվանման վրա դրված էր տաբու, այսինքն արգելվում էր այդ բառն օգտագործել։
Եվ հիմնականում գործիչներ, մտավորականներ, որոնք անդրադառնում են իրենց աշխատությունում եզդիների մշակույթի պատմությանը եւ այլն, նրանց չէր թույլատրվում եզդի բառը օգտագործել։ Հետևաբար ստիպված իշխանության ճնշումների ազդեցության ներքո գրում էին քուրդ։ Եվ այդ իսկ պատճառով այսօր այն բոլոր ավանդույթները, այն բոլոր մշակույթները, որոնք հիմնականում ներկայացվում են որպես քրդական եւ գոյություն ունեն Հայաստանում, դրանք զուտ եզդիական ավանդույթներ են, եզդիական մշակույթ է։ Իսկ ծագումնաբանորեն այս շատ է քննարկվում այս հարցը, քրդեր եւ եզդիներ, շատ կարճ, շատ չխորանանք, սա կարծես թե երկար խորանալու ընթացքում խնդիրներ է առաջացնում, ծագումնաբանորեն քրդերն ու եզդիները ունեն արդյոք միևնույն արմատից ճյուղավորված այդ ընթացքը, կապ ունեն ընդհանրապես իրար հետ, թե ոչ, թե դրանք առանձին ժողովուրդներ են։ Ես նախորդ հարցի պատասխանը չվերջացրի, փորձեմ մեկ երկու նախադասությունով վերջացնեմ։ Այդ ձուլումից ազատվելու, հա, խուսափելու համար եզդիները ստիպված ընդունում են հայկական յան ազգանվան վերջավորությունը, որպեսզի նրանց չձուլեն, հա, որպեսզի նրանց վերջի վերջով վերջնականապես չձուլեն։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, եզդիների ու քրդերի տարբերությանը, առաջին տարբերությունը դա հենց կրոնականն է, այսինքն եզդիները լինելով արևապաշտ, իսկ քրդերը լինելով մահմեդական մուսուլմանություն են դավանում, եզդիների ու քրդերի մեջ կա նաև լեզվական տարբերությունը, չնայած որոշ մասնագետներ նշում են, որ եզդիներն ու քրդերը խոսում են իրանական կուրմանջի բարբարով, որը եւ հիմք է տալիս այդ երկու ազգերին համարելու նույնը, սակայն դա իրականության այդքան էլ չի համապատասխանում։ Այսօր քրդերի մի որոշակի փոքրիկ հատված եւ եզդիները ամբողջությամբ խոսում են նույն լեզվով։ Դա ինչով է պայմանավորված։ Դա հիմնականում Բայազետի շրջանում ապրող քրդերն են։ Այս ժամանակ նախկինում Օսմանյան աշխարհի տարածքում այդ Բայազետի շրջանում ապրում էին բազմաթիվ մեծ թվով եզդիներ։ Ու հետևաբար Օսմանյան աշխարհի ճնշման ներքո նրանք դավանափոխ եղան, ընդունելով մահմեդականություն, դառնալով քուրդ։ Այդ է պատճառը, որ նրանք մինչև օրս էլ չեն մոռացել իրենց եզդիերեն լեզուն և խոսում են այդ լեզվով, այդ պատճառով համընկնում է։ Ահա, շատ լավ։ Բայց այ ազգանվան հետ կապված ինձ ոչ թե յան մասներ հետաքրքրում, առաջին 3 տարերը, որ ճիշտ է, որ 3 երատար է լինում եւ այդպես կարող ես յան ազգան ունեցող եզդիներին եւ հայերին իրարից տարբերակել, որ սա հայ է, սա եզդի է։ Բայց չնայած ձեր ազգանունը Ավդալյան է եւ այստեղ 3 տարր չի, Ազոյան չի, չգիտեմ, Բդոյան չի, այս եզդիներին այդպես է, չէ՞, ճիշտ է դա թե։ Գիտեք, առաջին անգամ եմ լսում, թե այդ 3 տարերով են փորձում եզդիների ազգանունները որոշել։ Ոչ, բնական, չգիտեմ, որքանով է դա համապատասխանում իրականությանը, սակայն եզդիական համայնքում անձին դիմելու համար նրա իսկական ազգանունը լինում է հոր անվանումը, հոր անունը դառնում է տղայի ազգանունը, լավ, այսինքն իմ հոր անունը Զայիլ է, տվյալ դեպքում համայնքում ինձ ճանաչում է որպես Սայիդե Զայիլ, ու դա կոչվում է անուն ազգանունը Սայիդե Զայիլ, այո, հա, այսինքն նույնիսկ մինչև խորհրդային շրջանը յան ավելանալը հենց այդպես է եղել, այո, այո։ Շատ հետաքրքիր է։ Մեր հեռուստատեսողին հարց է հետաքրքրում, հարցնում են ինչպիսին է եղել եզդիների մասնակցությունը Արցախյան պատերազմին։ Եղել է արդյոք թե ոչ ընդհանրապես։ Իհարկե, Ղարաբաղյան պատերազմում Հայաստանում բնակվող ազգային փոքրամասնություններից եզդիները գրեթե միակն էին, որ կանգնեցին հայ ժողովրդի կողքին։ Ղարաբաղյան պատերազմում ունեցել ենք մեծ թվով մասնակիցներ, որոնցից, եթե չեմ սխալվում, 35-ը թե 36-ը զոհվել են ու չեն վերադարձել Մարտի դաշտից։ Նրանք պատերազմի ողջ ընթացքում եղել են հայ ժողովրդի կողքին, կռվել են ողջ բոլոր ճակատամարտերում ընդդեմ ընդհանուր ճշնամու, իհարկե լավ հասկանալով, որ տվյալ դեպքում այդ վտանգը սպառնում են նախ առաջին հերթին իրենց հայրենիքին, քանի որ եզդիները Հայաստանում ապրող եզդիները Հայաստանը համարում են իրենց հայրենիքը, եւ երկրորդը արդեն տվյալ դեպքում վտանգ է նրանց ընտանիքների, նրանց ազգակունակության հետ կապված։ Ինձ նաեւ մի հարց է հետաքրքրում, աշխատանքի տեղավորման հետ կապված խնդիրներ ունենում է կարծոք թե ոչ, ձեր ազգային պատկանելությունը, եկեք անկեղծ խոսենք, Հայաստանի Հանրապետությունում որոշակի խոչընդոտ որևից է բնակավարում առաջացնում է ձեր Հայաստանում խոսել ազգային խտրականության մասին պարզապես անտրամաբանական ու ծիծաղելի է դառնում։ Նմանատիպ երևույթի ես ինքս անձամբ չեմ հանդիպել,
Աշխատանքի տեղավորման հետ կապված իհարկե լինում են խնդիրներ, սակայն այդ խնդիրները բնորոշ են բոլոր երիտասարդությանը։ Չէ, նկատի ունեմ զուտ ազգային պատկանելիությունից։ Ոչ, զուտ ազգային տեսանկյունից ոչ մի խտրականություն, ոչ մի արգեր չկա Հայաստանում։ Ոչ բուհերում, ոչ իհարկե ոչ։ Այսօր բոլոր երիտասարդները ազգությամբ եզին է, ընդունվում են տարբեր համալսարաններ, անկախ իրենց ազգային պատկանելության և ինչ-որ արգելքի կամ խտրականության չեն հանդիպում։ Այսինքն օրենքը հավասար գործում է, ինչպես որ պիտի լինի, այն կատարելապես իրականացվում է, դուք իհարկե օրենքը քաղաքացին եք Հայաստանի հանրապետության լիարժեք։ Եզդիները համարվում են Հայաստանի լիիրավ քաղաքացիներ և օրենքը տվյալ դեպքում հավասար է համարվում բոլոր ազգերի համար Հայաստանում ապրող։ Ինչ որ խնդիր չեմ նկատի այնպիսի մի օրենք, ինչ որ մի այնպիսի երևույթ, երբ խտրականություն ազգային հողի վրա, խտրականություն ենթարկեն եզդիներին, ոչ նմանատիպ երևույթ Հայաստանում չկա։ Հայաստանի որ մարզերում են հատկապես կենտրոնացած։ Կենտրոնացած են հիմնականում Արագածոտնի ու Արմավիրի մարզերում, կա նաև որոշակիորեն կուր համայնքներ Հայաստանի այլ մարզերում ևս, սակայն հիմնականում Արագածոտն ու Արմավիրի մարզեր։ Շատ լավ, և նաև խոսվում է այն մասին, որ եզդիների ցեղասպանությունը իրականացվում հա տարիներ շարունակ վերջին տարիների ընթացքում, խոսքը Հայաստանի Հանրապետության մասին չէ, բայց հարևան երկրների մասին է, ինչպես կմեկնաբանեք դա, կա արդյոք նման երևույթ, թե ոչ, և եթե կա, ապա ինչն է պատճառը։ Տեսեք, Հուսեին Իրաքը այսօր համարվում է եզդիների բնորանը, դարերի վեր եզդիները ապրել են այդ տարածաշրջանում և այսօր իրենց բնորանում նրանք ենթարկվում են ցեղասպանության հենց Հուսեին Իրաքի քրդերի կողմից ազգային ու կրոնական պատկանելության հիմքի վրա։ Ինչով է դա պայմանավորված։ Բնական է, որ այնտեղ եկող բնիկները պետք է փորձեն վերացնել այն ազգերին, այն բնիկներին, որոնք այնտեղ դարերի վեր ապրել են։ Եկվորները, եկվորները պիտի վրական։ Այո, այո, փորձում են վերացնել եզդիներին ու ասորիներին։ Տեսեք, ես մեկ-երկու ուշագրավ օրինակներ ներկայացնեմ, որոնք հիմք են տալիս ենթադրելու, որ իրականում ենթարկվում են եզդիները ցեղասպանության։ Այստեղ եւ արդյոք ցեղասպանություն բառը շատ հնչեղ չէ, ավելի քան իրականացվում է, այսինքն իսկապես մասսայական են այդ կոտորածները եւ այո, տեսեք, 2007 թվականի օգոստոսի 14-ին եւ 15-ին Բաղդադից 220 մղոն հեռավորության վրա գտնվող Մոսուլ քաղաքում, որը հիմնականում եզդիաբնակ է, տեղի է ունենում 4 բենզատար ավտոմեքենաների պայթեցում քրդական ահաբեկչական խմբավորումների կողմից, որի արդյունքում 2 եզդիաբնակ գյուղեր ավերվում են եւ արդյունքում կոտորվում է 1000-ից ավելի եզդիներ։ 2001 թվականի դեկտեմբերի 2-ին հարձակման են ենթարկվում Հուսեին Իրաքի եզդիներին ու ասորիներին պատկանող մշակութային կենտրոններ, հաստատություններ, ու այդ ամեն ինչը իհարկե քրդերի կողմից այրվում ու փլատակների է վերածվում։ 2012 թվականին վերջին դեպքը հունիսի 10-ին տեղի ունենում ազգային հողի վրա Սինջար լեռան հյուսիս արևելյան մասում եզդի, ազգությամբ եզդի երիտասարդի գնդակահարություն նորից Ալ-Քաիդայի քրդական խմբավորումների կողմից։ Շատ լավ, մենք կվերադառնանք այս թեմային, հեռուստադիտողը շատ հետաքրքիր հարց է տալիս, ասում է, որ երկար ժամանակ բնակվել է Թիֆլիսում, որտեղ շատ եզդիների հետ է շփվել, այնտեղ նրանք կրել են ազգային տարազներ, որոնք արդեն այստեղ կարծես թե չեն կրում եզդիները, արդյոք այսօր պահպանվում է ազգային տարազներ կրելու ավանդույթը։ Ես էլ մանկությունից շատ լավ հիշում եմ եզդիների ազգային տարազները, նրանք պարտադիր երբեք չէին կրում սովորական առօրյա հագուստ, որ հայերն էին կրում նույն փողոցում և դրանով իսկ տարբերվում էին բնականաբար, այսօր կրում են արդյոք թե ոչ։ Այսօր հիմնականում երևի թե տարեց կանայք են կրում այդ եզդիական բուն տարազները, իսկ ինչ վերաբերում է երիտասարդությունը, երիտասարդությունը այսօր դեպի զարգացում է գնում և բնականաբար կա խզում այդ ավանդույթների հետ։ Տոների ժամանակ, տոների ժամանակ իհարկե յուրաքանչյուր միջոցառման, յուրաքանչյուր տոնի ժամանակ մենք եզդի երիտասարդներս փորձում ենք այդ տարազները հագնելով ի ցույց դնել հանրությանը այդ ամեն ինչը, ինչ վերաբերում է եզդիներին։ Կանանց տարազները այնտեղ, եթե չեմ սխալվում, գերիշխում էին հիմնական կանաչ կարմիր գույները, չէ՞, ինչ որ գլխաշոր եմ հիշում անկուց երկար կիսաշրջազգեստներ մի քանի այսպես շերտերով։ Այո, տարազները հիմնականում լինում էին տարբեր գույնի,
Ու այսօր այդ տարազները հիմնականում, այդ տարբեր գույնի տարազները պահպանվում են հիմնականում տոների ժամանակ։ Տոների ժամանակ։ Այո, իսկ ինչ վերաբերում է մյուս ամեն ինչին, առօրյա կենցաղային կյանքում նմանատիպ իրավիճակներ չեն ստեղծվում։ Եվ շատ հետաքրքիր մի բան հենց հիմա մտածեցի, այ մենք խոսում էինք սովետական ժամանակաշրջանի մասին, երբ ամեն ինչ արվում էր որպեսի եզդի մարդու ինքնությունը, հա, այսպես ոչնչացվեր եւ ձուլվեր, դառնալ եզդուն էլ դարձնեին սովետական քաղաքացի։ Այսօր մենք ապրում ենք ազատ անկախ երկրում, բայց երբ ես խոսում եմ եզդիական ավանդույթների եւ տարազների մասին, որոնք ինքս եմ տեսել եւ ընդամենը մի փողոց էր բաժանում, այդ ամենը տեսել եմ, դա սովետական շրջանում էր։ Այսօր դու դա տեսնել չես կարող։ Այս ինչ որ բան չի համապատասխան, հետաքրքիր է սա ինչով է պայմանավորված։ Ոչ թե ձեր ասածի մեջ չի համապատասխան, այլ աբսուրդ է, հա։ Այն ժամանակ, երբ որ փորձում էին ճնշել, եզդիները իրենց տարազներով, ավանդույթներով շատ խիստ էին հետևում։ Այսօր չեն ճնշում, բայց երիտասարդները ինտեգրվում են որպես աշխարհի քաղաքացի։ Տեսեք, այն ժամանակ ապրելով խորհրդային միության տարիներին, իրականում եզդիները ենթարկվում էին բռնաճնշումների, որպեսզի դավանափոխ լինեին, ստիպողաբար նրանց գրանցում էին որպես քուրդ։ Սակայն հիմնականում հասկանալով, որ միակ միջոցը այդ ազգային ինքնությունը պահպանելու համար համարվում են ավանդույթների պահպանումը, տվյալ դեպքում այդ խորհրդային միության ողջ տարածքում ապրող եզդիների շրջանում ձևավորվում է մի գաղափարախոսություն, որ պետք է պահպանել այդ կրոնական դոգմաները, կրոնական ավանդույթները։ Իսկ այսօր, տեսեք, խորհրդային միության ժամանակում համացանց, հերոշտատեսության նմանատիպ զարգացումներ չկային, իսկ այսօր այդպիսի զարգացումներ գիտությունը զարգանում է վայրկյանը մեկ, հա, ու հետևաբար այսօր երիտասարդությունը ինտեգրվելով այդ գործընթացների մեջ ուշագրորեն փորձում է անցյալը համապատասխանեցնել ներկային եւ հիմք ձևավորել ապագայի համար, բայց իհարկե չի մոռանում իր անցյալի ավանդույթները։ Եվ նաեւ մի հարց է ինձ հետաքրքրում, այլ մենք խոսեցինք Իրաքում, հա, եւ այլ պետություններում եզդիների եւ քրդերի բախման մասին։ Բնականաբար, երբ քո հայրենակցին ինչ որ մի ազգի ներկայացուցիչ ցավ է պատճառում դրսում, դու աշխարհի ցանկացած կետում լինես, միևնույն է, այդ վերաբերմունքը ունենում ես մյուս ազգի ներկայացուցիչի նկատմամբ։ Այստեղ Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացիները, ինչպես եզդիները, այնպես էլ քրդերը եւ մյուս 11 փոքրամասնությունները, բոլոր 11-ը, այսպես ասեմ, ոչ թե մյուս, այստեղ արդյոք այդ խնդիրները, այստեղ կրկին լարվածություն առաջացնում են եզդիների եւ քրդերի միջեւ, եւ բացի այդ, ընդհանրապես այստեղ տեղում այդ խնդիրը կա շատ լուրջ։ Տեսեք, նորից 2011 թվականի մարտի համարի տվյալներով Հայաստանում գրանցված է 1500 քուրդ։ Այդ այսօր 1500 քուրդ եւ 40000 եզդի։ Այո։ Այդ քրդերի մեծամասնությունը դրանք, եւ ընդհանրապես, եթե ոչ մեծամասնությունը, ապա ամբողջությամբ դրանք ժամանակին դավանապող եղած եզդիներ են։ Ու նրանք այսօր հանդես են գալիս նաև հետևյալ հայտարարություններով, որ իրենք ոչ թե եզդի են, այլ քուրդ եզդիներ են։ Եվ ապա իհարկե սա ունի ուղենշված նպատակները, կոնկրետ քաղաքականություն է տարվում քրդերի կողմից հանդես գալու նմանատիպ հայտարարություններով։ Կոնկրետ բախումներ եզդիների ու քրդերի միջև տեղի չեն ունենում, եզդիական համայնքի ներկայացուցիչները փորձում են բավականին զսպված ու հավասարակշիռ մոտենալ այդ հարցին, ու այդ Իրաքում եզդիների ու քրդերի միջև այդ հարաբերությունների սրմանը, քրդերի կողմից եզդիների ցեղասպանությունը, դա փորձել լուծել դիվանագիտական, ավելի քաղաքական եւ այլ իրավական միջոցներով, եւ ոչ թե պարզապես հարաբերությունները սրելով կամ պատերազմներ միմյանց դեմ մարտեր մղելով եւ այլն։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Ցավոք, եթերաժամը սպառվեց, մեծ հաճույքով կխոսեինք նաեւ ավանդույթների մասին շատ մանրամասնորեն, բայց կարծում եմ մենք դրա հնարավորությունը առաջիկայում անպայման կունենանք, կրկին ձեզ կհրավիրենք եւ այդ ողջ խորհրդավոր ավանդույթների փուլերը մեզ կներկայացնեք։ Ուզում եմ հեռուստադիտողներին հիշեցնել, որ մեր հյուրն է Հայաստանի երիտասարդ եզդիների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Սայիդ Ավդալյանը, եւ ուզում եմ սրտանց մաղթել, որպեսզի անկախ նրանց ինչ տեմպով, ինչ թափով, ինչ արագությամբ է առաջ ընթանում գլոբալիզացիան, բայց այնուամենայնիվ ձեր ավանդույթները երբեք չմոռանաք, որովհետև միայն այդ ավանդույթներով է, որ ազգը կարող է պահպանվել։ Իհարկե, ես ինքս նույնպես ցանկանում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, մաղթելով նորանոր հաջողություններ եւ անկապան եթեր։ Շնորհակալ եմ շատ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք հանդիպենք քիչ անց։